Բարև ձեզ։ Եթերում անկեղծության ժամ հաղորդումն է, իսկ այսօրվա իմ հյուրն է Կարեն Քոչարյանը։ Բարև ձեզ, պարոն Քոչարյան։ Բարև ձեզ։ Շնորհակալեմ անչափ հրավերն ընդունելու համար, որովհետև անկեղծ կլինեմ, ես իսկապես ժուռնալիստիկայի ընդդրության հարցում դուք մեծ ներդրում ունեք։ Որի ես ընթովել եմ այդ ֆակուլտետ, սովորել եմ, որովհետև հաղորդավարը բացի իր կրթությունից, դիտի կարողանա իր էսթետիկ տեսքով, իր խոսույթով եւ իր տարբերակիչ առանձնահատկություններով հաղորդի այն ինչ ուզում է մարտեսնել։ Շնորհակալ եմ Ձեզ այդ ամենի համար։ Ձեզ նույնպես շնորհակալ եմ։ Պարոն Քոչարյան այս տարի հոբելյանական է։ Այո։ Արդեն 40 տարի կլինի, որ դուք եթերում եք։ Եթե չեմ սխալվում 25 տարեկանից եղել եք եթերում եւ 82 թվականից է եղել սկիզբը մասնակցել եք մրցույթին եւ անմիջապես եթե չեմ սխալվում աշնանն է եղել մրցույթը երկուշաբթային եւ արդեն 83-ի փետրվարի 1-ից եղել եք եթերում մի փոքր այդ ընթացքի մասին խոսենք որովհետեւ շատ կարճ է տೇವೆլ կարծես 3-ամիս եւ մեկնենեք մոսկվա միանգամից կրթության այո Եթե ավելի տույք լինենք իհարկե, այո, Հրամանով Փետրվարի 1-ից 83-ի ես եթերում եմ եղել, սակայն առաջին անգամ եթերեմ դուրս եկել դեռ ոչ բանակ գնալը 1979 թվականին։ Դա երբ որ մենք սովորում էինք Երևանի Գեղարվեստական Ինստիտուտում այդ ժամանակ կար Արարքա արար կա, դերասանի վարպետությունը թատրոնում, հեռուստատեսությունում եւ ռադիոյում։ Եվ դասավանդում էր մեր հերոստատեսության մանկապատանական հաւოვნերի գլխավոր խմբագրության գլխավոր ռեժիսոր Արմեն Էլմասյանը։ Եվ Արմենը մեր տaraf հերոստատեսություն նկարանալու հայ տ նկանչում հաւოვნումը փոքրիկ 10 ոպերանոց հեյ տ, որտեղ ես հեյ տ ասացի դերն եկա տարում։ Դա առաջին իմ եթերն է։ Քանի տարեկան եք, պարոն Խոչեն։ Ոյ, 79 թวิน, փոստորեն 21 տարեկան։ Հհ մեկ տարեկան առաջին անգամ եթե դուրս եկա ինձ համար իհարկե դա կախարդական աշխարհ է, այս չեի պատկերացնում թե դա ինչ է, այդ սպիտակ շենքը, երբ որ մենք ներս մտանք հերոստատեսություն, այդ մտնոլորտը, այդ մեղվի փետակը կարելի է ասել, որ որովհետեւ տեղ չկար, դաթար չկար, ամենուր ես մարդկանց եի տեսնում, ամենուր տեսնում եմ միմյանց այդ խորը ཐակցում են, խոսում են, այն ինչ որ ցավոք սրտի այսօր ամենուր պակասում է ոչ մեն հերոստատեսությունում։ Ամենուր, տեսնում, ամենուր, տեսնում, ամենուր այդ աժոտաժը, այդ նվերվազությունը, այդ ամենը։ ա... Այո, ես այսօր հերոստատեսցիոնում աշխատում եմ հանրայինում եւ շատ ցույց եմ որ աշխատում եմ եւ շատ ցույց եմ որ այսօր հերիտասարդներ են հիմնականում աշխատում։ Էլի ես տեսնում եմ նվերվազությունը իրենց գործին։ Բայց այն ամենը եւ այդ աժոտաժը չկա, ինչ որ առաջ էր։ Իսկ ինչ վերաբերվում է 82 թվականին, այո, մրցույթով անցա 82-ին, Փոշնական եթերներ դուրս եկա, արդեն երկրորդ շ라운դ։ Բանե ճիշտ, ներողություն եմ խնդրում, ինձ համար շատ հետաքրքիր է օրինակ քանի հոկեային մասնակցում մրցույթին։ Ոյ, եթե չեմ սխալվում 100-120 հոկեի մրցույթ։ Ես քանի հոկի պիտի անցնեմ։ 2։ Անթամենը։ Անթամենը 2։ Դուք եւ 3 փուլից ելավ, ես եւ Ռոզան Մելյան անցանք երկուսով այն ժամանակ։ 3 հոկի էինք վերջին փուլում։ Ա, ես մի երկու անգամ դա ասել եմ ու ելեմ ուզում գարկելն է որովհետև դա իրոք դաս է շատ-շատերի համար այդ ինչ որ կատարվեց երրորդ փուլում ես այ ռոզաններ եւ եւս մի երիտասարդ էր այդ երիտասարդը չանցավ մի պատճառով նա ուներ հրաշալի ձայն դա է կոռմալ դիկցիան նորմալ ամեն ինչ նորմալ էր բայց հետո երբ որ ես նարասուր են նայ նարաշлепչյանին հարցեցի ասեցի բայց ինչու Ես այլ ոչ թե նա, որտեղ համապատասխան եկ մի մեծը դա ասեց ասեմ։ Երբ որ ինքը երրորդ փուլում եկավ արդեն կամերայի առաջ նստեց, հազդաժողովը եւս նկատեցինք, որ գրպանի այս մասից երևում է սաների ծայրը։ Հա։ Միայն այդ փոքրիկ ձետալը, աստորերն ցույց տուվեց նորին։ Միանգամից վանել է։ Ինքը հետագայում ռադիոյում աշխատեց եւ երկար տարիներ շատ լավ հաղորդավար է։ Heinz Nachabanum հնչեցրածը սեսթետիկ բառը կարծես թե դրիվտեղին մեղնաբանվեց ամբողջությամբ։ Պարոն Քոչարյան արդեն 83 թվականի Փետրվարի 1-ից եթերում է։ Այո։ Ինչպես ստացվեց Մոսկվայում արդեն մայիսին 1-ը վերապատրաստում էր Այո, վերապատրաստում էր Մոսկվայում հրաշալի մի ինստիտուտ կար, Ռուստատեսյան եւ ռադիոյի աշխատակիցների վերապատրաստման ինստիտուտը, որտեղ շատ-շատերը վերապատրաստվում էին Ռուստատեսյան աշխատողները այդ տարի պետք է ողարկվեր։ 100 թավար, դե օպերատորներ կային, ինչ ներերելիս որներ տարբեր բնակավարներից, 100 թավար եւ Վարուժան Օլքինյան, որը մեր բաժնի վարիչն էր, ասաց որ դու պետք է գնաս Մոսկվա, ես ել այդ ժամանակ խնդրեմ ունեի մի քիչ հայրենի հետ, քանի որ ռուսական կրթություն, ռուսական թատրոն, ոչ այդ Ռուսաստանում ծառայած մի խոսքով։ Ասի Վարուժան հազիվ է մտելան ու արդեն հայրեն լեզվին եթերում, դու հիմա այս օղարկում ես ռուսական միջավայր ասած, կարենջան տարբերակ չունեմ, ասած լարաբեր կարդացող չունեմ, եթե ես մի տղա ուղարկեմ լարաբեր կարդացողների իմոտ քիչ կլինեն։ Դու ես կարդում առայժմ լարաբերը, այնպես որ քես պետք է ուղարկեմ, ցելավ ուղարկի։ Եվ հետա քսքինայիններ, որ երկու ամիս ես սովորեցի Մոսկվայում այդ կուրսերին, որտեղ տարբեր հանրապետությունների ներկայացուցիչներ էին, Եվ դրանից հետո ես ավելի ճկուն եղա հայերենում հետաքրքիր երբ որ վերադարձա։ Եթե մինչ այդ այս տեքստը պետք է ունի 10-15 անգամ կարդալ այն, որ եթե դուրս գա, ես երկու անգամ կարդալուց հետո արդեն եթերի եթե ես։ Իսկ ինչ չնիպատպես դրան, պարոն Խոչան, որովհետև մինչ այդ Ստանիցլավսկո անվան թատրոնում բավականին երկար ժամանակ եք դերեր կերտել եւ այլն, այդ անցումը ինչպես տեղի ունեցավ։ Անցումը ինչի՞ն եք ունեցեք։ Հայերենի։ Լավ։ Ահա, հայ դեմ ռուսական թատրոնում աշխատելուց այս ժամանակ ես փաստորեն աշխատել եմ ռուսական թատրոնում առաջին կուրսից սկսած եւ նույնիսկ բեմեմ դուրս եկել մինչ ինստիտուտ ընդունվելը մարտի 21-ին շատ լավ հիշում եմ 76 թվականի մարտի 21-ին այս այդ ժամանակ հետագա նոր քնություններ ազնացին ընդունվեց ինստիտուտ ենք երկար պագու էինք այդ թատրոնի դեռ դպրոցական տարիներից եւ փաստորեն Հաջողեցի դուրս գալ բեմ պրոֆեսիոնալ բեմի ժամանակ եւ այդպես գնաց արդեն դրանից նույնսքեցին ընդգրկել տարբեր ներկայացումներում եւ ամբողջ 4 տարին ես խաղացի Զուգահեռ Ռուսման հետ դա շատ կարեւոր է, է ես համար որովհետեւ պրակտիկան երբ որ կա ինստիտուտում անընդհատ պրակտիկայի մեջ ես դա անչափ կարեւոր է դու տեսնում ես առարկա ներկայ որոնք մեք չենք անցնում ինստիտուտում օրինակ շատ կարևորաբար կար, գրիմ չէինք անցնում այն ժամանակ, սուսերամարտ չէինք անցնում։ Այդ ամենը ես սովորել եմ թատրոնում։ Այո։ Ինքնուրույն գրիմ անել, այո, եւ սուսերամարտի դասեր եմ գնացել թատրոնում, իհարկե։ Մի խոսքով, երբ որ արդեն գնացի բանակ եւ բանակից հետո վերադարձա եւ շարունակեցի աշխատել ռուսական թատրոնում, մեր լուսահոգի շատ տավանդավոր գեղարվեստական ղեկավարը Ալեքսանդր Գրիգորյանը Чու գիտեմ, չինս կանչեց, ասաց, Կարեն, ասաց, ես ուզում եմ, որ դու ազատվես աշխատանքից։ Ասց ինչի։ Ասաց, ուጺպ է чистая национальная внешность и ужасный армянский акцент։ Ինչ ինչ ես ամալ տարօրինակ էր։ Չհասկացա, ինչ ներ պատճառը, ուզում էր ազատվել ինձից։ Եթե գայում է իրեն հիշացրեցի նույնիսկ գիրք եմ գրել այդ գրքի մեջ այդ ամերը պատմել եմ եւ նույնեցի իրեն գիրքը ասեցող ասեց խարաշոտը прошёл сы по мне молодцы եթե գայում ենք շատ ընկերացանք իր հետը բայց արդեն հերոստատեսություն բայց ամեն դեպքում ո՞ն էր բանալին ի վերջո ինչ բարզացիկ ը քնքիրը ինչ արում ու չբարզեցի այդպես չասես այդպես էլ չասես չասես այդպես էլ ես մի բան հասկացա որ այժմանակ հիմնականում ռուսական թատրոնում աշխատում էին այն դերասաններ ովքեր ավարտել էին հենց ռուսական թատրոնի ստուդիան։ Ինչ վերաբերում է Ղեգարիստա թատերական ինստիտուտին, այդքան էլ այն ժամանակ ցանկալի չէր ովքեր Ղեգարիստա թատերական ինստիտուտից ռուսական թատրոնում հայ այն չնայած ասեմ իմ դիպլոմը ինձ ներառվել էի չկարողացավ գար իմ դիպլոմային ներկայացումը ռուսերեն է եղել, քանի որ իմ ուրսում մոնղոլուի էր, սովորում եւ մենք ստիպված Ելի ռուսական թատրոնից մի դերասան հավիրեցինք եւ երեքով խաղացինք դիպլոմային աշխատանքը ռուսերեն լեզվով, որից հետո իդեպ մեկ ժամ հետո նույն пьеսը խաղացինք հայերեն, բոլորը փոխվեցին բացի ինձանից։ Ես խաղացի իմ դերը եւ հայերեն եւ ռուսերեն երկու դեր երկու տարբերակներով խաղացի։ Այնպես որ ես արդեն ինչ որտեղ հիաստափվեցի է այս ամենից, չնայած շատ-շատ սիրում եմ թատրոնը առ այսօր, այն ժամանակ էլ էի սիրում։ Ես որոշեցի փորձել ujeres հերոստատեսցիում։ Անցումը ինչպես տեղի ունեցավ, հեշտ կարողացակ հարմարվել։ Այդ դա, որովհետև դերասանից հաղորդավար։ Իրականে չէ, ես իրոք շատ կարոտում եմ հերոստատեսցիում, սակայն ես որոշեցի հերոստատեսցիում գտնել այնպես մի բնակավայր, որտեղ կարողանամ համատեղել դերասանությունը եւ հաղորդավարությունը եւ դա ստացվեց նախ դասեր կային այն ժամանակ ուսումնական հաղորդում հաղորդեն գեղարվեստական բագրությունը դասեր էր պատրաստում դա ռուսաց լեզվի դասեր, հայերեն լեզվի դասեր, ասենք քաղաքական գամուշներ հաղորդում կար այն ժամանակը որտեղ որ ռուսերենը կար եւ այդ տարբերակով ինձ հաճա դравերում էին հravelum էին ընտрез եւ դերեի խաղում ասենք թե եւ ինչ որ այդտեղ վարում է հաղորդումը կարող է ասմունկել գրական կամուրջներում օրինակ լուսահոգի Կարեն Սիմոնյանն էր վարում այն ժամանակ գրող եւ ինքը միշտ հravelum էր ինձ որպեսզի ասմունկեմ այնտեղ ռուսերեն լեզվով հիմնականում մի խոսքով այդ համադրությունը եւ հետագայում արդեն եկավ խճանակար ծրագիրը երբ որ մեր լուսահոգի հրաշալի Ինգես Արտակարզումանյանը արմենի եթ ամիրյան պատրաստում էր այդ հաղորդումը որոշեց ինձ եւ արտավազդին հraveli որպես դերասաններ եւ մենք գնացինք սկսեցինք մանրապատումներ խաղալ եւ կամած կամած ապա մենք արմենի եթ միասին սկսեցինք վարել այդ հաղորդումը ես եւ ինքը արտավազդը ելի որպես դերասաներ հանդես գալիս փաստորեն այդ դերբից սկսվեց մեր համագործակցությունը կարողացա փաստորեն կյանքի կոչել իմ գաղափարը դերասան գծիկ հաղորդավար баազմաթիվ հաղորդումներ են եղել, որոնք վարել եք։ քեդակրքիրը ո՞րն է առավել ձեզ համար սիրելին։ Բեմezրի լույսերից, Երևանյան հեքիաթներից, կամուրջներից։ Շատ դժվար է ասել, որովհետեւ յուրաքանչյուրը ոնց որ իմ երեխան լինի, յուրաքանչյուրը ինձ համար, բայց ես շատ սիրում եմ։ Ես կներողություն եմ խնդրում, ի՞նչն է խնդիրը, որովհետեւ ինքս որպես հաղորդավար ուզում եմ դա հասկանալ, որովհետեւ կարծես թե դուք ոչ միայն հաղորդման ղեկնակ նայեք, ռեժիսոր նայեք սենարիստն է, այսինքն ամեն番 մեկտեղված է, մեկ անձի շուրջ։ Ինչpse կարողանում այդքանը համատեղել։ Մեզ մոտ դանդունված է երրորդ տանիքում։ Եթե չեմ սխալվում, արտավազը նույնպես է։ Ձին օթարسازույցի մեջ ասաց, որ շատ հաճախ անվանում են մեծ ճոլավե կարգեստր մուզիկա, խումբայո։ Էնպես որ մենք չենք զլանում այդ ամենը անել եւ ես հետո մի բան ասեմ, որ ես շատ ցոհեմ, որ ես շփվել եմ, վառոջվել եմ եւ շարունակում եմ շփվել, առնչվել պրոֆեսիոնալների հետ իհենց բնակավարում։ Ասենք ես ասենք մեր Ելել ուսահոքի Աստված ումանը տալիս եմ ուսահոքին ասում Գագիկ Համբարձումյանի հետ մեր օպերատոր որով մի ժամանակ եղավ ղարեստական ղեկավար երրորդ ալիքի շատ բաներ սովորել եմ օպերատորական գործում որտեւ նա պրոֆեսիոնալ օպերատոր է աշխեց հետեվելով նրա աշխատանքին հարցեր տալով սովորել եմ ասենք արտավազդից ես սովորեցի մոնտաժանել եւ հիմա ինչպես ինքնեն խոստովանում ասում եմ ինձանից լավ է մոնտաժում Բայց ելի շատ հարցերում ասենք թե եթե ինչ-որ մի հարց ալինում զանգահարում եմ, հարցնում եմ, այսինչ բանը ո՞նց է, այսպես անեմ, թե այսպես անեմ եւ չեմ զլանում։ Ես համարում եմ, որ մարտի ամբողջ կյանքի ընթացքում պետք է սովորի։ Ինձ համար այդ հարցում միշտ օրինակ է եղել մեր լավագույն երկրների լավագույն ղեկավարներից մեկը, Կարեն Սերոբի դեմերչյան, որ ամբողջ կյանքի ընթացքում նա սովորեց, որ էս ինքը վերջ։ Մինչև վերջ, այո այդպիսի զարգացած այդպիսի գիտակ մարդ ես երևի թե չգիտեմ։ Սովորաբար գիտակ մարդիկ են անընդհատ ու անվերջ սովորում։ Քո տեսախցիկը ստուդիան էլ հիմնեցիկ։ Դա որ թվականներ։ Ու դա շատ վաղուց էր, երևի մոտ 20 տարի առաջ էր, քո տեսախցիկը ստուդիան։ Ինչու շարունակական բնույթ ունեցավ։ Գիտեք, ինչ երեխաների հետաքրքրությունը կորավ։ Ոչ մի բան չունենք այսօր։ Դե ինչի՞ ունենք հիմաով չի ալարում բացումա։ Ոն դրա ասում են մի հատ առանձին ստուդիա է բացում առանձին ինչ որ մը բացում է բացում։ Որ նայում են, սո հաղորդավար հաղորդավար պատրաստ են հաղորդավարներ, բայց դա լուրջ չի էլի։ Ո՞վ է ձեզ համար հաղորդավարը, պարոն Քոչարյան։ Ինչ պետք է ունենա հաղորթավարը, որովհետև ես միշտ կրկնում եմ, որ տեսախցիկային ամենանուրբ դետալն է, որ կարողանում է միанկամից ցույց տալ հաղորդումը դիտողին, հերոստադիտողին, թե ով է զույ իրականում։ Անկասկած դա այս սարը ոսպնյակը հոգու հայլին է։ Մենք չենք զգում ինքներս, բայց հերոստադիտողը զգում է միанկամից դիտելով դեմքին հաղորդավարին կհասկանու մի այդ հաղորդաբարը ինչ բագաժ ունի։ Դրա համար շատ-շատ է այն ժամանակ, որ հաղորթավարը հերոստատեսության դուրս էր գալիս, փողոց բոլորը մատնացույց էին անում։ Ոայ տեսեք, Այդը Ներսիսյանը, Նարաջլեպչյանը, Սոնա Շայինյան, Վարժան ու Քինյանը եւ այլ եւ այլ բոլոր անունները տալիս էին անգիր գիդեին, որովհետեւ ցանկալի միշտ յուր էինք, ընտանիքի անդամ էինք մենք դարձել։ Այսօր ցավոք սրտի, ասենք թե շատ-շատ է հաղորթավար, որ այդ անունը գրված է իրենց գողքին, փողոց ուզկան նույնիսկ ոչ ճանաչեն մարդիկ իրենց։ Ինչու շարունակություն չունեցավ ստուդիան։ Ստուդիան ասեմ, ինչու շարունակություն չունեցավ, որովհետև երեխաների ցանկությունը կորավ։ Գիտեք, ինչ սերունդը քանի գնում է, դառնում է այս հերախոսների բանի գերին է դառնում, տեխնիկական պրոգրեսսը ավելի ռեգրեսիա ցավոք սրտի առաջացրել եւ այսօր մենք ունենք, ասում եմ, այլե շատ լավ յերիտասարդներ, տաղանդավոր յերիտասարդներ, ես հպարտանում եմ շատ շատերով։ Ես հպարտանում եմ, որ այսօր եւ կառավարությունում մեծ ոհ յերիտասարդներ կան, պրոֆեսիոնալներ եւ ցանկացած բնակավարում որ նայում ես կան, բայց դպրոցներում եւ նման ուսնական հաստատություններում այն ամենայինի աշխատանքը հոխվել եմի տեսակ այն չէ ինչ որ այն ժամանակ։ Պակասում այսօրվա հաղորդավարին։ Ինչու դուք չեք հիմնում դպրոց ստուդիա։ Կարող են 700 դասարանները կրթվել, ովքեր կարող են խոսքի կուլտուրա ձեռք բերել, ովքեր կարող են եթերում երևալ, ովքեր կարող են տարբերակվել։ Այսօրվա հաղորդավարին ասեմ, առաջին հերթին պակասում է բազմակողմանի զարգացած լինելը։ Այո։ Այսօրվա հաղորդավարին պակասում է, որ նա երևի թե գանկում չի զգացել գրքի հոտը, իհեմ ասում, գիրք չի կարդաց գրքի հոտը, չի թերթել այ, չի շոշափել այ թերթերը։ Այ 엘իասում այդ, այդ, այդ սառը հերախոսով կարդալը, ես ել ստիպված 1-1 կարդում եմ, որովհետև չեմ ասում, ասեն գրಾದանից գնամ, գիրքը վերցնեմ, ես զգում եմ տարբերությունը։ Ես էլ ասում եմ, որ ես միծակ անջատված եմ gartում այդ հերը խոսելու մեջ, որ հայկական հաղթակարիչի մեջից, այ այն չի, բայց երբ որ դիրքես վերցնում ձերքդ, երբ որ գիշերը դու այդ դիրքը կարթում ես, ասենք թե փոքր լուիսի տակ, եւ հետո այդ դիրքը ասես վր앗 քանում ես ու առավոտյան արտանվում ես դեսում, դա ուրիշ մի բան է, դա ուրիշ մի երևույթ է։ Ես հիշում եմ երեխա ժամանակ մենք փոքր լապտերիկներով մտնում էինք վերմակիտակ եւ վերմակիտակ կարթում են ծնողները ցույց էին տալիս որ դիշերը ապակյա կարթենք մենք թակուն դիկ ենք կարթում հիմա դա չկա երեխաները դիք չեն կարթում դպրոցներում կան գրադարաններ բան բայց շատ քիչ են աիցելում այդ գրադարանը Պարոն քաչարյան, ասում են դու պարտավոր ես նրանց, ում ընտելացրել ես, բազմաթիվ մարդիկ ընտելացել են ձեզ եւ արդյոք չեք մտածել, որ դրանով պարտավոր ես որևէ դպրոց հիմնել։ Գիտեքի՞ դպրոց հիմնելը Որո՞նք է մենք նայեփ հաղորդումից առաջ մի փոքր հատված եղավ այդ մասին զրուցելու, որ այսօր կարծես թե բոլորն են հիմնում հաղորդավարական դպրոց եւ դու ես հասկանում այդ մարդը ինչ ուսում ունի, որտեղից է սկսել, ինչ փորձ ունի առհասարակ ով է նա ես ասեմ ես դասավանդել եմ դպրոց հիմնել ծեփական դպրոց հիմնելը այդպիսի միք չկա միգուցե եւ լինի բայց դասավանդել եմ ես ուրեմն սลาվոնական համալսարանի գիծ այնտեղ կար բիզնես դպրոց որտեղ բացվեց հաղորթավարական առանձին 6 ամյա դպրոց 6 ամիս 6 ամիս պետք է սովորեին երեխաները համաթեղ եթե չեմ սխալվում Պան Արմենիան գրուպի հետ միասին Այocamanak ինձ հարավիրեցին, որպես ես դասավանդեմ 12 2000-տարթ կար, ընդ որում տարբեր տարիքի, որոնք եկել էին սովորելու, եւ ի ուրախությունից այդ 12 2000-տից 8-ը այսօր աշխատում են հերոստատեսի։ Իսկ ի՞նչ առարկայից դասավանդում։ Հաղորդավարական վարպետություն, massայական միջոցառումների վարում, երկու տարբեր եւ վերջում եթե որ պետք է իրենք քննություն անցնեին, ասացի ի՞նչ եք ուզում։ Այն ժամանակ մինչ այդ ես Հարմենիայում varume երկրի Գանձերը հաղորդումը եւ որպես սցենարի ղեկինակ եւ որպես համաբարող եւ երախալերածին մենք ուզում ենք անել Խաղակի Գանձերը։ Ասացի, այսինքն, դե այսինքն մենք կկտրենք յուրաքանչյուրս մի հատված Խաղակի, մի շենք, մի եւ փորձենք պատմել այդ շենքի մասին, գնալ նկարահանել, ինքներս կնկարենք, որ լեռախտեկուս հեռախոսներով բանով, բայց կնեն: Ասի հեռախոսներով պետքա չի, ես ասացեմ օպերատոր կտան, միասին կգնանք կնկարենք, մի խոսքով գնացին նկարեցին: Դրանք նույնիսկ այսօր համացանում եմ տեղադրել եմ կա համացում քաղաքի գանձերը եւ երբ որ ես ես վերջերս նայեցի, ես հասկացա որ այդ երեխաները Իրոք այդ վեց ամսվա ընթացքում վերծրեցին ինձանից ինչքան կարողաց։ Ամեն դեպքում լճացմանը զուգահեռ ունենք աջող կորիզը։ Որն ուրախալի։ Ուրեմն ես ասում եմ, մենք ունենք, ասում եմ, հրաշալի յերիտաս արդներ ունենք այսօր։ Պարոն Քոչարյան, ներողություն, իվանել ավելացնեմ, նրանցից մեկը շատ հետաքրքիր մի անգամ պատմել եմ այս մասին, ուզում եմ երի կարկնեմ, մի աղջիկ ուրեմն որոշեց Բերեց ասաց, պարոն Քոչարյան, ասաց՝ ես մի շենք եմ նկարահանել, բայց ֆոտոներով եմ արել, ասաց, որովհետեւ վիդեոյով չէի կարողանալ, ֆոտոներով եմ այս ռեպորտաժը արել։ Դա արխիվացված շենք է, ասում է, այդ շենքի մասին արխիվացած է խոսել, ասաց՝ ի՞նչ շենք է։ Ինչո՞ստ է պակի շենք։ Նա գնացել նկարելի չարել, ասաց։ Ասաց մոսկովյան փողոցի սկզբում կա մի հրաշալի գեղեցիկ շենք, որը որ փակ է արդեն տարիներ, շարունակ այդ շենքը։ Եվ ներս մտնել պարզապես հնարավոր չէ, ասում բա ո՞նց էս մտել։ Դե ասում եմ մտել եմ, կարողացել եմ մտնեմ։ Ուրեմն այս աղջիկը, երևի այն ժամանակ իչքան մի 16-17 տարեկան աղջիկ էր, մտել է ապարատով, ֆոտոապարատով, մտել է ներս, ո՞նց է մտել չգիտեմ։ Մանրամասն լուսանկարել է հերիկ չի, հələ մի հատ էլ պատմությունն է գթել այդ շենքի, և այդ պատմությունը ներկայացրել է։ Ես ապշած էի։ ասեցի դուքը դառնաս լրագրող ու ինքը դարավ։ Հրաշալի, հիմա արդեն աշխատում է իր Այո։ Պարոն Քոչարյան, ի՞նչ է ձեզ համար անկեղծությունը։ Անկեղծությունը շատ բարդ հարց է։ Ես ընդհանրապես չեմ սիրում այն մարդկանց, ովքեր անկեղծ չեն։ Ես չեմ սիրում։ Ինչո՞ւ եք տարանջատում եք։ Անկասկած, լինում են սխալներ ի�կե կյանքում, որը ասենք մարդու այդ տարինը ժառանգ նույնիսկ կարող է անկեղծություն ունել եւ հังարցակե հասկանալ, որ այդ մարդը անկեղծ չի եղել կեսը եւ իմ ցանկում սկզբունք կա նման դեպքում պարզապես ոնց ասեմ հանում եմ իմ ցանկից այդ մարդուն ինձ համար գույություն չունի ով ուզում է լինի նույնիսկ հարազատ քեզ կարողանու նաեւ մොරանալ, պարոն քոչ ինչպես # կարողանում մොරանալ ու առաջ շարժվել մարդուն հեռացրեցիք մොරանում եք Оհո, կարողանում եմ հեռանալ առած շարժվել, քանի որ ես ընդհանրապես իմ կյանքում ունեմ մի կարկախոզիպես բան, որը մարդ պետք է ապրի դրական էմոցիաներով եւ ամեն մի բացասական պետք, պետք, պետք է հեռացնի իր կյանքից։ Միգուցե դա է այն գաղտնիքը, որ այսօր ես Ին տարիքին համապատասխան տեսք ունեն, ինչպես ասացիք, ծնվում։ Այո, այո, միանշանակ եւ շարունակում ենք ընթերցել։ Պարոն Քոչարյան 2020 թվականը բնականաբար բոլորիս կյանքում մեծ հետք թողեց։ Դրանից հետո ի՞նչ լուսավոր կետ եք տեսնում, որից կարելի է կարችል, մնալ ամուր եւ առաջ շարժվել։ Ես մի բան ասեմ, ես լավատես եմ ոմեն դեպքում։ Ո այդ լավատեսությամբ ես վարակվել եմ եմ տեխնոջից ով նույնպես շատ լավ շատ լավ ատես է։ Պես լավ ատես է, երկրորդից նոցի զայը։ Իսկ ինքան դրա դառնանք դեռ։ Ընթերապես ես հավատում եմ, որ լավ վերջա բաներ լինելու։ Հավատում եմ, որ Հայաստանը լուսավոր ապագա ունի եւ ամեն ինչ լավ է լինելու։ Բնականաբար։ Երբեք չեմ լսում այն մարդկանց ովքեր որ բացասական բաներ են խոսում։ Ես էլ հենց նույն Facebook-ում տեսնում եմ մեկը է գրում է բացասական խոսել անջատում եմ ես չեմ լսում ոչինչ։ Բան, ով ուզում է լինի մասսական էմոցիաները մեզ խանգարում են։ Այո, անկասկած խանգարում են։ Անկասկած պետք չէ։ Ո՞վ է Կինը ձեզ համար։ Եվ ի՞նչ է սերը ձեզ համար։ Կինը առաջին հերթին հավատարմություն է։ Կինը պետք է հավատարիմ լինի ամուսնուն, հավատարիմ ասելով ոչ թե նեգատիվն եմ, այն հավատարմությունը, որը որ ստանդարտ ընդունված է, այլ ինքնաբերպես ամեն ինչում։ Եսունացլեմ երկու կին, ու երկրորդ կինն է, իմ կինը հիմա որոշնեց հավոք կյանքից իերացել է երկուսն էլ իրոք շատ հավատարիմ են եղել ինձ այն առումով որ ամեն քայլափողին իմ կողքին են եղել Ա ես հիշում եմ հաղորդումներից մեկում ինչպես եք դուք մանրակրկիտ ներկայացնում թե ինչքան մեծ սիրով անգամ հաղորդումը ինչպես են ոչ վերջնայել եւ այլն այ դա իսկապես հավատարմության ամենամեծ ձեր գերբերումներից է երբ կարող են տղամարդուն միշտ ոգեշնչել։ Գիտեքի, ասենք այն ժամանակ մանավանդ այն տարիներին, 90-ականերին մենք աշխատում էինք միջիվ գիշերվա 3-ը նույնիսկ 4-ը շատ հաճախ։ Մենք երբեք չի եղել, որ այս գամտում տեսնեմ ինքը քնած է։, է Ինքը պետք է սпасեր ինձ, մինչև ես կգամ, քաղացածես մի բանկեր նոր парքի քնի, նոր պարկում քնում էինք շատ հավատալի։ Մեր ծովսալտի վատ առողջ էր, մի քիչ դժվար էր իր համար այս տարիներին, բայց ամեն դեպքում կարողացանք Երջանիկյան կապրել 20 տարի իր հետ։ Հետագայում արդեն դրանից հետո 2 տարի հետո, երմայից հետո Աստված ինձ ապարքեւեց իմ երկրորդ դիգնոջը եւ այն որը հիմքի անկում դարձավ եւ կին եւ ընկեր եւ գասրի նման երկու դստեր ուներ եւ հետաքրքիր է թե դուք ինչքան մեծ սիրով եք միջ ներկայացնում այդ պատմությունը ձեր ընտանիքի մասին առհասարակ Դե ինչպես կատակով միշտ ասում եմ քնեցի արտացել եւ երեք աղջիկ ունեցա։ <laughs> <laughs> Մի <անգամից, laughs> անգամի։ Չէ, գիտեք, ինչ շատ կարեւոր էր այդ հանգամանքը, ես եւ ան առաջին երթին ասացինք որ ը որոշումը պետք է ոչ թե մենք ընդնենք, այլ իրենք ընդնեն։ Եթե իրենք, ասենք, Եվա երկու աղջիկները ինձ ընդունեցին, կարինները ընդունեց Եվային, ուրեմն ամեն ինչ նորմալ կլինի։ Եթե իրենք ասենք, չէ, մենք չենք շարունակի այս ամենը։ Եվ փարգացավ ունեցել։ Յուղախություն մեզ իրենք հա իրենք հենց առաջին օր باندې ընդերացան եւ միմյանց հետ եւ մեզ հետ շատ հաճախ նույնիսկ ընկերություն էին անում մեր դեմ երկուսի լավ իմաստով Չէ, յոք էսի ջանիկ եմ ասում, իեվաննով ոչ մի այն ընկեր է, ոչ մի այն կինը ինձ համար լավ ստեղծագործական իմաստով ինքը շատ ինձ օգնում է։ Կարելի է ասել նույնիսկ պրոդյուսերություն է անում շատ հաճախ։ Օրինակ երբեք չմորանա 5 տարի առաջվա այն իմ sonan jan 61-ը Ստանիսլավսկոյան ռուսական թատրոնի բեմում, որի նախաձեռնողը Եևաներ եւ Եևան եւ եվ իմ ընկերներից մեկը Միքայելը Մարկարյան երկուսով փաստորեն այդ ծանր բեռը վերցրեցին իրենց վրա եւ երեք ժամանից երեքո կազմակերպել։ Անակնկալներ տես համար, Պարոն Քոչարյան։ Չէ, անակնկալը շատ բաներ անակնկալներ կա, դե ես գիտեի, որ լինելու է դա, քանի որ հայ ես էլ եի պատրաստվում այդ ամենին, բայց շատ-շատ անակնկալներ կա ընթացքում երեքօյի, որը ես չէի սպասում, որ պետք է լինի գնա գնալից մեկը երբ որսական թատրոնի դերները դուրս եկավ բեմ եւ ինձ паратրեց բեմում խանոմայից հենց ներկայացումից որը իմ առաջին ներկայացումն էր եղել ասես դե արի հիմա հենց հիմա հիշենք այն մարդիկ ովքեր կինդո են *}\parել, գիշերներն են լատնաստել ու *}\parել իրենք քանի տարի հետո ուզբայ եւ ստացես բացթողումից հիշեցի իսկ այն շատ շատ եւ անթերապեշ աշխատանական կանգալները ինձ մտցել կյանքում եւ Ես այդքան անակնկալներ չեմ մատուցել երևի իրեն ինչ կան ինքն է։ Տարակալցուն Եվային այսքան սիրուն ֆայլի համար։ Իսկապես։ Պարոն Քոչարյան հետաքրքիր է, երբ արդեն 40 տարի ու ամենահումորային դեպքերը բնականաբար շատ են լինում, եթերի ժամանակ հումորային դեպքեր, բայց ամենատպավորիչը որն է եղել, որ հիմա կպատմեմ։ Տեսախցիկից այս կողմ, որ օրինակ հերոստատիտողը չի նկատել, բայց դուք միգեր կարողացել եք ձեզ զսպել ու առաջ շարժվել вой շատ բարձ բան ասացի գիտեք չե ես <յան> մի անգամ բանը մեր մեծանուն նկարիչներից մեկը Վարենտին Պատպամոգով ով ազգությամբ ռուս է բայց չե ծակումով ռուս է բայց ազգությամբ հայ է այսպես ասած ինքը ինչպես ինքդ է միջ ներկայացնում է որի 100-ը կա յուս տարի պետք է նշենք ինքը ես մի անգամ իրեն ասացի կարող եք ես գիտեմ որ դուք հրաշալի անեկդոտներ գիտեք զվարճալի դեպքեր կարող եք մի հատ պատմել հարցալից ժամանակ Ո՞նց այդ գիտեք ինչ ասեց այս պահին ես դժվարանում եմ ինչ որបាន պատմել քանի որ անեկդոտը եւ զվարճալի դեպքը պետք է պատմել ինչ որ առիթով ինչ որ մի բան այդ պահին ինչ որ առիթ ստեղծվելուց հա ասում եմ գիտեմ շատ բան գիտեմ միգուցե կամ ասում ասենք ասում են Եկեք անեկդոտների եւ զվարճանքի երեկո կազմակերպենք։ Չի լինում ո՞ս այդպեսի բան, էլի պետքա գա այդ ամեն ինչը։ Հիմա շատ դժվար, շատ-շատ դեպքեր են եղել, բայց մի փոքր հիմա դժվարանում եմ ինչ որ մտա վերել ինչ որ կուլոզային դեպք։ Նարաշ Լևտյանի հետ հետա քրքիր ինչ որ մի դեպք, կամ Մարտաված Եղոյանի հետ։ Ո՞րտո՞ս Եղոյանի հետ ծաղրել։ Համենոր է, այ ամենիշն էլ զվարճանք է, էլի հարգոտումից այս կողմ բնականաբար ողջունենք մեր արտաված եղոյանին։ Ուշադրությո՞ւն ո՞ս կարող եմ ես չողջունել քեզ։ Ես էլ։ Մեզ ընկանն է հատ, մեզին ենք փարգատում։ Հիմա էլ միասին երկուսով պետք է մի խմբի այդ միասին առանձին խմբով պետք է պատրաստում ենք Մարտին Վարդազարյանի 85-ամյակը։ Օ։ Leneu Opera Entadronum, ես վարելու եմ սցենարը Հենա Կարտաված դա էկրանային Նյութերն է պատրաստելու։ Մի խոսքով Գարցում եմ, որ լավ պետք է լինի թերապիզ համար գային գործունեության ընթացքում համագործակցել են կարտավազ դիետ եւ դա եղել է Հանդիսավորն էր որպես։ Չէ, հանդիսավորն չէ։ Ես արտավազ դիետ ցանո թե իդեպ ասեմ մինչ հերրոստատեսությունը։ Երբ որ ինքա այն ժամանակ երերաշտական ձևավորումներ են անում mass հայական միջոցառումների ժամանակ շատ հաճախ ինձ հարավելում է դա եւ Երեբունի Երևան եւ Գառնի եւ Բջնիում եղավ միջոցառում վարթավար հետը չեմ սկալվում հաստորեն 40 տարուց ավել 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 Ինչպես է դիմանում, պարոն քոչարե։ Ոյ, ես ավելի հետաքրքիր բան ասեմ ուրեմն։ Մեզը մեզ մոտ շատ հետաքրքիր զուգահեռներ կան Արտավազդի հետ։ Ուրեմն Փաստորեն Արտավազդը միշտ ասում է որ հայրս ፓստորեն քյավարցի է, մայրս Գյուրեցի է, ինքը իրան միշտ անվանում է մեծ Բերանով արաղի շիշ։ Միշտ այդպես է ասում։ Ինձ մոտ հայրս քյավարցի է, մայրս ծնվել է Երևան-Թիֆլիս գնացքում, Լենինականի գայարանում։ Իսկ դուք ինչպես եք ասում։ Ես լսել եմ որպես Լենինական ծննդավայրը։ Паստորեն ի՞նչ մոտ էլ է ստացվել Լենինական եւ քյավար։ Սկսած այդտեղից։ Արտավազը կապավոր է եղել, ես բանակում կապավոր եմ եղել։ Արտավազը աշխատել է պատանաթոմիայի, չգիտեմ, ի՞նչ, բժշկական ինստիտուտի այնտեղ։ Դուք էլ եք լաբորատորիայում աշխատել, այո։ Գիտության ինստիտուտի լաբորատորիայում ինքը մարդկանց վրա, ես կատուների վրա։ Էդո էլի մի հետաքրիր բան կա, Արտավազը դիեթ կապված, հա, դերասան, Արտավազը դերասանն է, ես դերասանել ե եղել, բացի այդ, ուրեմն Արտավազին Իմ կուրսի ղեկավարը առաջարկել է, որպես ինքը ընդունվի Թատերական ինստիտուտ։ Եթե արտավազ դանդունվեր, այդ Թատերական ինստիտուտ։ Անկախ տարիքից միմյանց մեքենելու ենք համակուստեցիներ, նույն կուրսում ենք սովորելու։ Միև նույնը ճակատագիրը միտեղ կապելը, բան ոչ ճար։ Բերեց, բերեց եւ հասցրեց փոստորին հերոստատեսություն ճակատագիրը, այնպես որ ճակատագրից հերոս չես գնա։ Իսկ ի՞նչն են կուրիոզային բան։ Իսկ ի՞նչ, եթե փորձենք մտաբերել Արտաված Ձեգոյանի հետ հումորային դեպք։ Օրինակ վերջին օրերին տեղի ունեցած ոչ յեթերում։ Որովհետև կարծես հումորը նրա հետ զուգահեռ է քայլում, ի՞նչ հետաքրքիր դեպք կարող եք մտաբերել։ Մուի Ձեզ որոնք եմ ասել Ինչ է եղել։ Իր պատմածները դա չեմ ուզում պատմում, ինքը միշտ էլ պատմում, ինչ է եղել մեր ընտանover-ը, այն բաներում, գիտեմ, ինչ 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 կպատմի ես պահին, թե ինչպես է, այսպես ասած, ին վոդկի կոճը, սիգարետով վայրել, բանը միշտ էս բաները պատմում, մի քիչ էլ ծաղկանում է իհարկե։ Կարող եմ հիշել օրինակ այսպիսի մի, մի հետաքրքիր դեպք։ Պատրաստում էինք Միացյալ Նահանգների մասին հաւորդում։ Այն ժամանակ մենք պատրաստում էինք այսպիսի թեմատիկ հաւորդումներ՝ ազգային տոների ժամանակ, ասենք երկրների Հունաստանի, Միացյալ Նահանգների եւ տարբեր երկրների հաւորդումը սկսու էր այսպես։ Ուրեմն արտավազը դուրս էր գալիս եւ գետնին դոլարներ էր շាក់ տալիս որից հետո ես պետք է դուրս գայի հարկտման բացում անեի գալիս էի հարկտման բացում անելս 100 դոլար վերցնում եի՝ յա ես մի հատ էլ էլի հավաքում էի այդ դոլարները դնում էի գրպանս այդպես մի անգամից ու այդ պոմետին ինքը գալիս էր ասում էր հենա մի հատ վերադարձրա ասում է ինչը այն որ գրպանը դրեց իր դոլարներս հանում էի մի խոսքով տալիս էի խաղարկում էինք բան անցավ մեկ օր հաջորդ օրը գնացլեմ շուկա խնձոր առնելու ինչ որ չգիտեմ մոտեցած ասում են ի՞նչ արժե խնձորը ես ինքս ասում եմ 300 դրամ, բայց քեզ համար 500 ասի ընդհանրապես ասում են 300 դրամ, բայց քեզ համար 200, ես ի՞նչ էսի մամար տանցնում 3 դոլարներ է այլ չխեղճանակ, հայ դոլարները որ ձեր ջեբերը դրած ասում է լինի ինչ այստեղ խեղճանում է գե նման դեպքեր շատ են եղել իհարկե <K -2> կուրիոզային դեպքեր եղել են ես ես հիշում եմ տեսախցիկ կար зерկումս աչափնյակում էինք ապրում գնացի զա ինչ որտեղ նույնիսկ բան է թահ դեպք է բայց ելի է, է կուրիոզային դեպք է ես տեսա որ ոստիկանը կանաչի ցախուխ տատիկներին վերցնում է կանաչին եւ ֆուտբոլի գնդակիպես տաշում է իրանցերովս է դուրս եկեք ստեղից բան շատ տեղձեւ մի մասի մասից դեսախացիկը ձերս էր, ցեցի նկարել։ Նկարեցի եւ պատրաստեցի ֆուտբոլային ռեպորտաժ մի հատ՝ տատիկների եւ ոստիկաների միջև։ Եվ երրորդ ալիքով տվեցինք եթեր։ Ուիշտ է հետաքրքիր, որ դրանից հետո ինձ այդ թაღի ղեկավար հեղինակ, հեղինակ, մարտիկ կանչեցին շատ ջեմ, շատ կուլտուրական առանց որևէ բանի, բայց կարող եմ էլի մի դուրել է այդ ոստիկանին գործից ազատում են բանը, senz bon։ Շուշացել եք երեք գիշերը եթերա գնացել ես ի՞նչ մի դուր բան ասեց հա դելավ իրեն հանից ասեց փողազատ մի աշխատանքի արդեն բանջի շատ բաներ են կարել կյանքում իհարկե շատ մի հարցով էլ փորձենք ամփոփել այսօրվա շատ սիրուն եթերը քաղակական ասպարեզում տեղի ունեցող է ստարբեր երևույթները մարդկանց քաղաքական հայացքների բախումները երբոր বেরում է շատ տարօրինակ տշնամանքի սրան ինչպես էք վերաբերում <N> դա ինձ համար մեծ ցավ է իհարկե։ Ես համարում եմ, որ որ մի երկիր, որ ունի 100 ցավ երկու կուսակցություն այսօր դա լուրջ չէ։ Ամերիկայի պես երկիրը դարեր շարունակ երկու կուսակցություն ունի ընդամենը հիմնական որոնց մեջ էլ կա պայքար, բայց համենայնդ դեպս այն չի ինչ-որ մեծ մոտ է կատարվում։ Մեզ մոտ պետք է մի կուսակցություն լինի, որի անունը հայ լինի ուրիշ քուսակցություն, թող լինեն քուսակցություններ, բայց կարևոր ամենագլխավոր քուսակցությունը դա հայն է, դա հայաստանն է։ Եվ ոչ չմի մի չմիա խմվենք, ոչ մի ասինք չլինենք, չունենանք մի նպատակ այս քյանքում այս երկիրը շնացնել, արցախը ազատագրել եւ ինչու՞ չգնալ առաջ, արևմտյան հայաստան դեպի։ Կգա այդ օրը, բանա։ Գալու է այդ օրը, ես հավատում եմ, ես հավատում եմ եւ ես տեսնում եմ այդ օրը։ Ես հավատում եմ, որ մենք կտեսնենք այս օրը, ոչ թե մեր երեխաները կտեսնեն, այլ մենք կտեսնենք այս օրը։ Տա Աստված։ Ես շնորհակալ եմ Ձեզ։ Կան մարտիկ, որոնց հետ միևնույն ժամանակաշրջանում ապրելը մեծ պատիվ է։ Շնորհակալ եմ Ձեզ։ Ձեզ եմ շնորհակալ եմ իմ հյուրը լինելու համար, շնորհակալ եմ այս ճապ հաջելի զրույցի համար եւ համոզված եմ, որ հաջորդ եթերը կլինի օրինակ 80 տարին հոբելյանական, որ մենք կխոսենք։ Շնորհակալ եմ Ձեզ։ Առաջ աստված։ Եթերում անկեղծության ժամ հաղորդումն էր իսկ իմ հյուրներ Կարեն Քոչարյանը։ Կհանդիպենք